Հայկական աշխարհի երկրորդ թողարկումն է այսօր եթերում։ Մենք խոստացանք քննարկումը շարունակել Լոս Անջելեսի օգնությամբ, հիմա այդպես էլ կանենք։ Արմեն, մենք մոտենում ենք մեր քննարկման եզրագծին, որովհետև ժամանակը նեղում է մեզ արդեն և պիտի փորձենք ինչ-որ մտքեր ամփոփել։ Եկանք այն հանգրվանին, թե մենք ունենք այդ պոտենցիալը։ Հիմա այդ պոտենցիալի որ մասն է իրագործվում։ Եթե շատ քիչ մասն է իրագործում, իսկ շատերի կարծիքն այն է, որ մենք շատ քիչ տոկոսն ենք օգտագործում այդ պոտենցիալի, ապա ինչ պիտի անել, ձեր առաջարկած ճանապարհը որն է, որ այդ պոտենցիալի ավելի մեծ տոկոսը իրագործելի դառնա։ Շնորհակալություն, ուրեմն նախ իսկապես այդ ներուժը, պոտենցիալը, որը ունենք, գովազդի օրինակով ես կբերեմ երկու օրինակ, որ հասկանալի կլինի հատկապես հայաստանցիներին։ Այստեղ բերվում են Սևանի ռակեր, ինչպես ասվում է, խեցգետիններ, պատկերացնում եմ, որ դրանք ունեն ոսկ ու գին, քանի որ ինքնատիրով պետք է բերվեն։ Հա, բայց այդ ռակն էլ քանդեց Սևանի տունը, ասեմ քեզ, Արմեն ջան, այդ ռեպլիկի կարգ։ ես ասում եմ ինչ են անում։ Եվ երկրորդը, այստեղ արտադրվում է տարբեր բաներ, որ սպառման համար անպայման նշվում է դրանց հայկական ոգին, այսպես ասեմ, և դուք կծիծաղեք, բայց գովազդում կարող եք տեսնել։ Այս խանութում դուք կգնեք ցիրկի պերաշկի, երևանցիները կհասկանան, կամ իսկական թեմուրի, էլի երևանցիները կհասկանան ինչի մասին է խոսքը։ Ուրեմն, շատ հետաքրքիր այստեղ հոգեբանական պահ կա, հայկականը կամ հինը կամ սովորականը, այն ինչին դու սովոր էիր մանկուց, սպառելը դժվար չէ, իսկապես այդ գնի հարցն է։ Այնուամենայնիվ, գալով գյուղատնտեսական ապրանքի սպառմանը, շատ հետաքրքիր զրույց էր, կրկին ես ուզում եմ դիմել մեր հյուրի օգնությանը։ Այստեղ Միացյալ Նահանգներում գյուղատնտեսական ապրանքը սպառելու համար պետությունը այնուամենայնիվ միջամտում է, մեծ փողեր է տալիս, ուրեմն որպեսի այդ գները արվեստական ձևով վարել են, դոտացիաներ են, դրա համար շատ դժվար է այդպիսի կետնի վրա մրցակցիլը։ Ինձ համար ամենը կարևոր այդ է, որ այս խոսակցությունը, այսինքն պետությունը գյուղացուն օգնում է, ճիշտ հասկացանք մենք, շատ մեծ ձևով, դոտացիաներով, մեծ գումարի դոտացիաներով, հասկանալի, դա արվեստական ծածր գներ են ստացվում։ Ինչ որ ինքը ասում էր, բամիդորը այստեղ վերցում ենք, ասենք 10 սենտի, այդտեղ 5 սենտ, այստեղ արվեստական գներ են գցում, որովհետև ուզում են, որ թերսի բամիդորը դուրս մնա։ Գալով այս իրավիճակին, արդեն ինձ համար իբր ամերգահայ, ես տեսնում եմ, որ Հայաստանը 50%-ից ավելի անցել է այդ իրավիճակը, որը զգում է, որ ինչ է լինելու, ոնց է լինելու, ոնց է անելու, մրցակցելու համաշխարհային կետնի վրա։ Այդ գիտակցությունը արդեն ինձ թվում է մեծ պոտենցիալ ունի, և ես հաստատ հավատում եմ, որ կհաղթահարի Հայաստանը։ Շնորհակալություն, շնորհակալություն լավատեսության համար։ Մենք էլ ենք այդ հույսը պայպայում այստեղ Երևանում։ Արմեն, շնորհակալություն քեզ և մեր հյուրին։ Մենք Լոս Անջելեսի հետ այս պահին ավարտում ենք մեր աշխատանքը, մինչ հաջորդ հանդիպում Լոս Անջելեսի հետ։ Հիմա խոսքը կտանք Մոսկվային արդեն Իգոր Զարգարյանին, Սոյուզ գործարանի տնօրեն։ Պարոն Զարգարյան, ամփոփում ենք մեր քննարկումը, ավարտում ենք մեր զրույցը։ Դուք այստեղից ինչ շահեցիք, ինչ վերցրեցիք, և ինչքանով օգտակար կլինի այս մեր զրույցը ռուսական Ռուսաստանում հայկական համայնքի, հայկական միջավայրի համար։ Դա ամեն ինչ օգտակար կլինի, եթե վերլուծող լինի բոլոր խնդիրները, որոնք որ ձեզ մոտ արտահայտվելու են ապագայում, և եթե մոտավորապես կես տարի հետո կամ մեկ տարի հետո ինչ-որ միանալեցիք բաժին ենթարկի այդ ամեն ինչ վերլուծության, այդտեղից մի կորիզ դուրս կգա, որ վրա կարելի աշխատել։ Եվ ես կրկին ուզում եմ շեշտել, որ ինֆորմացիոն դաշտը շատ կարևոր է։ Մի փոքր օրինակ բերեմ։ Բրյուսելում գտնվելով գլխավոր հրապարակում, ես նորից ռեստորաններից խոսամ, երևի թե մտել եմ մի ռեստորան, և գիտեք, անձեռնոցիկի վրա տեսել եմ, որ ինչ-որ մի հայկական ազգանուն է, հարցրեցի, դա հայ էր տեր այդ ռեստորան, եթե ես չմտնեի, ես չէի իմանա, որ Բրյուսելում այսինչ մի ինչ-որ գեղեցիկ տեղ կա։ Այսինքն ինֆորմացիոն դաշտը շատ կարևոր է, դրա վրա է պետք աշխատել։ Եվ ինձ թվում է, սա առաջին խնդիրն է, որը որ պետք է մտածել դրա մասին, թե ինչ ձևով կարելի է դա ստեղծել։ Իսկ ինֆորմացիան
ունենք եւ կաշխատենք դրա վրա, թե ինչ ձեւով կարելի է զարգացնել եւ ոնց կարելի է եւ գնել հայկականը։ Իսկ վերադառնալով իմիջալույց հարցի մապի, որ իր քանակությունը չի երիկուն շուկայի, դա ես հասկանում եմ, գովազդը թանկ է, բայց միգուցե եւ միտք ունի սիներգիայի կամ ինտեգրացիայի եւ աշխատել բրենդի վրա, հայկական որակ բրենդի վրա, դա ծրագիրը, որը որ պետք է մշակվի, բայց Հայաստան ինքն իրանով երկիրը արդեն բրենդ է, եւ հայկական որակ բրենդ ստեղծելով մենք կարող ենք առաջտանել հայկական ապրանքներ տարբեր տեսակի, եւ դրա գովազդը արդեն ավելի մի քիչ էժան կլինի, ոչ թե մի քիչ, բավական էժան կլինի, եւ դա մի ծրագիր, որը որ վրա եւս պետք է աշխատել։ Մոսկվայում էլ մի օրինակ կար, կար մի ծրագիր, որը կոչվում էր Մոսկովսկա կաչիստվա, եւ աշխատեց մի քանի տարի, եւ մենակ որակով ապրանքներ անցնում դրա վրա։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մոսկվայում Իգոր Զարգարյանն էր, Սոյուզ գործարանի տնօրեն։ Մենք հրաժեշտ ենք տալիս Մոսկվային, աջակցություն, լավ եղեք։ Եվ գանք մայրաքաղաք Երևան մեր դարդուցավի հետ։ Հիմա լսեցիք դուք Միացյալ Նահանգներում ինչ թրուցիկ մտքեր արտահայտվեցին, բայց շատ դիպուկ է հայկական միջավայրի համար։ Պետությունը օգնում է գյուղացուն, շատ կարևոր պայման է, այն էլ Շոշափելի Աստիճանի։ Մոսկվայից հետարքիր առաջարկ հնչեց, որ հարկավոր է մարքեթինգով զբաղվել, հարկավոր է փնտրել, գտնել իրար եւ այդ օղակը ամրացնել։ Հիմա Հայաստանում ինչն է խանգարում այդ ամենին, դուք եք համոզված, որ պետությունը պետք է խառնվի այս ամենին։ Խոսքը եթե վերաբերվում է գյուղատեսության ոլորտին, իմ կարծիքը արդենի բրենդի խնդիր չունի, հա, բրենդի վրա աշխատելու բան ունի, իհարկե ունի, ու դա մշտական խնդիր է, դա չվերջացող խնդիր է, այսօր համաշխարհային բրենդները, առաջատարները առավոտից իսկ գնա աշխատում են ես բան։ Չէ, բայց գոնե աշխարհում չկա մի հայ, որը չիմանա արդեն ինչ բան է, չէ՞։ Ու բավականին ասենք ճանաչված է բրենդը, ապա չասենք չկա հայ, կարող է